Վերջին շրջանում ամենաբարձր ամբիոններից իշխանական թևը քննադատում է դատավորներին նրանց կայացրած որոշումների համար։ Առողջ քննադատությանը դատավորները դեմ չեն, բայց ասում են, այնինչ անում են վերևներում, հեռու է այդպիսին կոչվելուց։ Հաճախ լսում ենք քննադատություններ, որոնք վերաբերում են օրինական ուժի մեջ մտած դատական ակտերին, որոնք իմ կարծիքով թույլատրելի երևույթներ չեն։ Թույլատրելի երևույթներ չեն հատկապես պետական բարձրաստիճան պաշտոնյաների կողմից, որ դրանք արվում են, դրա համար բնականաբար մեզ համար հաճելի չէ։ Որևէ պաշտոնյա պետք է իր արտահայտություններով, իր խոսքով, իր գնահատականներով հնարավորինս զերծ մնա, որպեսզի չկաշկանդի որևէ մեկին, այդ թվում կլինի դատավոր, կլինի քննիչ, կլինի դատախազ։ Սա տեսականորեն գործնականում իրավիճակն այլ է, բայց զրո ազդեցությամբ։ Որ ասեմ կոնկրետ իմ գործունեության վրա այդ քննադատությունները կամ այսպես ասած անհարիր գնահատականները ազդում են, չեն ազդում։ Պրոֆեսիոնալ դատավորի վրա որևէ հայտարարություն չի կարող ազդել։ Ինքը ուղղակի դատական ակտ է կայացնում, կիրառելով օրենքը, ուրիշ ոչինչ։ Իսկ հայտարարությունները ուղղակի հայտարարություններ են։ Պարզվում է, իշխանությունները միայն հայտարարություններով ու քննադատություններով չէ, որ սահմանափակվում են, մամուլում տեղեկատվություն տարածվեց այն մասին, թե երկրի ղեկավարությունը իշխանահաճո որոշումներ չկայացնող դատավորների ցուցակ է կազմել։ Գոյություն ունի այն, թե ոչ վերաքննիչ քրեական դատարանի նախագահը չի կարող ասել, բայց հաստատում է, որ իրենց հանդեպ վերահսկողության փորձեր եղել են։ Պարոն Պապայանի կողմից ներկայացվել էր հաղորդում, որ մենք, իմ ընկերական շրջապատը նաև, ովքեր դատավորներ են, մասնակցել են Հանրապետության երկրորդ նախագահի դատական ակտը գրելու պրոցեսին միջամտության հետ կապված։ Պարզ է դառնում, որ մեր նկատմամբ եղել է որոշակի վերահսկողություն։ Վերահսկողություն ասելով նկատի ունեմ օպերատիվ հետախուզական գործողություններ։ Նու կոնկրետ այս պահին չպատասխանեմ, թե ինչա տեղի ունեցել, բայց ամեն դեպքում պրոցեսներ տեղի են ունեցել։ Արման Հովանեսյանի հանդեպ էլ կարգապահական կարգապահական խախտումը ինչու՞ն է դրսևորվում։ Դատավորը չի բացառում, որ սա քաղաքական գործընթացների հետևանք է։ Ես ունեմ ողջամիտ հիմքեր կարծելու, սա այո միջամտությունը իմ անկախությանը, իմ անկաշկանդ աշխատանքին համարձակ որոշումներ կայացնելու։ Ինչի համար, որովհետև երբ որ ես Աշոտ Մինասյանի խափանմիջոց կալանքի միջնորդությունը քննարկեցի եւ չբավարարեցի այդ միջնորդությունը, դրանից հետո հաջորդեց մի շարք պետական մարմինների, պաշտպանատար անձանց, այդ թվում վարձագույն դատական խորհրդի անդամ թեկնածուների հայտարարությունները եւ արձագանք իշխանության կողմից հնչող մեկ այլ քննադատությանը, թե դատավորները նախկինների շահերն են սպասարկում։ Ոչ նախկիններին ենք սպասարկել, ոչ ներկաներին ենք սպասարկում, ոչ էլ ապագաներին ենք սպասարկելու։ Արփնետ Համրազյան, Աշոտ Ադումյան, Լրաբեր։